Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Սև Վարդերը կանաչ մրցակից ունին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Մինեսոտայի Սենատը բանաձեւ ընդուները, որով ջանցած է Արցախի Հանրապետութիւնը։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 163 նոր դէպք գրանցվել է, փուժված է 24 մարդ։ Թուրքական ինքնաթիռները Հարաւաֆրիկեան Հանրապետութիւն կմեկնին թիմակներով և կվերադառնան զինամթերքով։ Սուրիոյ դեմոկրատական ուժերու շուրջ 2000 զինեալներ տեղափոխվել են Լիբիա։ Վանի մեջ արքրավեր է մեծ քանակի աբորինապար որսուած տառեխ, ի հիշատակ ՀՃՈՒ հիմնադիր Արմեն Հախնազարեանի։ Օրերս մեր հետևորդներուն ներկայացուցած էին Արեւմտեան Հայաստանի ուրվանահանքին մեջ աջող բնական Սև Վարդի մասին պատմող նյութը։ Այժմ գրգին ձեզ ուշադրության կուզենք հրավիրել նույն հալֆետի գավառին մեջ աջող կանաչ վարդերուն։ Այս բացառիկ վարդերը կարծես մրցակիցը լան իրեն սևակույն քույրերու։ Միանգամյան բնական ճանապարհով աջող կանաչ վարդը բացի քույնեն շադարումներով նման է նույն շրջանի աջող Սև Վարդին։ Սև Վարդի հետ նույն ժամանակահատվածին փողփոչող կանաչ վարդերու համար նախատեսված է հիմնել չերմոցներ։ Գբարձվի, որ չերմոցներու մեջ աճեցվող կանաչ վարդը կարող է նոր շուգա ստեղծել, նպաստելով շրջանի դնդեսությանը։ Կանաչ վարդի մշակության մեջ ոչ մեկ թեղամիջոց չի օգտագործվիր, վարդը գաճի բնական եղանակով։ Արցախի ազգային ժողովի նախագահի նախկին խոսնակ Անուշ Ղավալյանը Facebook-յան իր էջին քրարում գդարեր է տեղեկացնելով արդակարգ նորություն Միացյալ Նահանգներեն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Մինեսոտա նահանգի Սենատո բանաձեւ ընդուները, որով ջանցեր է Արցախի Հանրապետությանը, և մայիսի 5-ը հրճագեր է Արցախի Հանրապետության ճանաչման օր։ Հայաստանի մեջ մայիսի 6-ին ժամը 11-ի թրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 163 նոր դեպք գրանցվել է։ Այս մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 6-ին հաստատվել է կորոնավարակի 2782 դեպք, ընդհանուր փորձաքննության թիվը կկազմի 26929, բաստացի այս պահին կփուժվի 1600 անձ, վերջին տվյալներով ապաքինվել է 1135 անձ, 40 ախտահարյալ մահացել է։ Եվս մեկ քաղաքացի, ով կորոնավարակով ախտահարված եղել է, մահացել է այլ հիվանդություններ, այդպիսի դեպքերու ընդհանուր թիվը 7 է։ Նախորդ շաբաթ Թուրքիայի Հարաւաֆրիկեան Հանրապետութիւն մեկներ է առնվազն 4 ռազմական ինքնաթիռ, որ մեկ միայն մեկը բժշկական բարականների օգնություն կփերեր, մնացածը ռազմական նշանակության արդատրանք ներգրելու համար։ Ռազմինֆոյի փոխանցման այս մասին քրեր է Հարաւաֆրիկեան Daily Maverick լրատվագայքը։ Ռազմական նշանակության արդատրանքը Թուրքիան ցերկ բերեր է RDM ընկերութենեն, որը գերմանական խոշոր ռազմարդյունաբերական RD ընկերության Հարաւաֆրիկեան ցերնարկությունն է։ Ըստ հրապարակման ապրանքը հասցեակրված էր թուրքոպետական, մեխանիկական և քիմիական արդյունաբերություն ձեռնարկությանը, ինչը գսպավի զինամթերքի տարբեր արգերու, առանցին մասերու, հրաձգային զենքերու, պայթուցիկ նյութերու արդատրությամբ։ Թուրքիա վերահսկողության տակ գտնվող Սուլտան Սուլեյման Շահ Ալ-Համզայի դիվիզիա Ջաբհաթ ալ-Շամիա խմբավորումներու շուրջ 2000 զինյալներ Իդլիբեն տեղափոխվել են Հատայ նահանգ, այնտեղ են անոնց կուղարկեն Լիբիա, որպեսի ամրապնդեն Լիբիայի ազգային համացայնության ոչ լեգիտիմ կառավարության թիրքերը, գաղորդի Twitter @LindsaySnell ալիքը։ Վերջին շրջանին Լիբիո մեջ գրած ծանր գորուսներու պատճառով անգավելցն է նոր համալրումները թուրքամետ ցդումարդիկներու կազմը, միաժամանակ թաթարեցվին այն խմբավորումներով ֆինանսավորումը Անկարայի կողմէ, որոնք կմերժեն զինյալներ տեղափոխել Սուրիայեն Լիբիա, օրինակ թաթարեցվել է Ֆեյլակալ Ռահման ֆինանսավորումը։ Արեւմտեան Հայաստանի Վաննահանգի մեջ ամեն տարի ապրիլի 15-ին հուլիսի 15-ի եղած ժամանակահատվածին պաշտոնապես կարգել Վիվանալիջի դարեխ ցուգի որսը կապված ցուգերու բնական տեղափոխման և բազմացման հետ։ Այս տարի ևս ձեռնարկվել են վերահսկող խիստ միջոցներ պաշտպանելու ցուգերուն որսակողերեն։ Այնուամենայնիվ առանց մեկ ոմանց հաջողվեր աբորինապար որսալ 10 տոննա տարեխ։ Վանի ոստիկանության ստորապաժանումներու կողմէ կատարված ճանապարհային հսկողության արդյունքին ստուգել են 2 փեռնադար, խուզարկություններու արդյունքին փեռնախցիկներու մեջ հայտնաբերվել է 10 տոննա 625 կիլոգրամ ցուկ։ Արգրաված ցուգերը և ուրգանները հանձնվել են քաղաքդնդեսության և անտարադնդեսության դնորինությանը։ Մայիսի 5-ը ՀՃՈՒ հիմնադրամի հիմնադիր նախագահ երջանկահիշատակ Արմեն Հախնազարյանի ծննդյան օրն է։
Արմեն Հախնազարեան, մարդ, ով արհամարելով թուրքական իշխանություններ ու դարադեսակ արհեստածին խոչընդոտներն ու վտանգները, իր հնարավորություններու սահմաններուն իրականացուց մեկը մույսին հաջորդող գիդարշավներ թեպի Արեւմտեան Հայաստան։ Արդյունքին մինչև քաղաքագրթության համար հայկական հուշարձաններու վերջնական գորուստը, Արեւմտեան Հայաստանի գրեթե բոլոր քավարներու բազմաթիվ բնակավայրներուն և հնավայրերու մեջ շատ հաջող միանգամայն առաջին անգամ ուսումնասիրեց ճարտարապետական հարյուրավոր հուշարձաններ և ստեղծեց եզակի Թիվաններ, հիշատակը անմար բարձ կտկադար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք շարական անսամբլ, Սիրդիմ Սասանի ստեղծագործությունը։ Ես արվակ ամբողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։